Թողմեր Տեր Հիսուս Քրիստոսի աննը փառավորվի, ով աստծո ժողովուրդ, որը լի կրկին տարբեր տարածքներից, անգամ տարբեր երկրներից հավաքեց վայրում տիրոջ աննը փառավորելու։ Եվ սա կատարվել այն մարգարեությունը մանանեխի հատի, ասում է, որ ծառը սերմ ընկնի, կաճի, ծառ կդառնա, չէ՞։ Եվ երկենքի, որ աճի պտուղ տա, մեծ ծառ դառնա, երկենքի թռչունները կտեսնեն այդ ծառի վրի պտուղը, կգան, կուտեն, և այդ ծառի շուքի ներքո կհանգ չին, ամեն։ Ուրեմն նոխ պետի պտուղ ունենանք, ետքը պտուղ բերենք, և այդ թռչունները դառնում են մեր պտուղները։ Հիմա տարբեր տարածքներից, տարբեր տեղերից Տեր հավաքելա, որ իրենց սովածոքին կերակրի, ամեն։ Թող Տերը փառավորվի և տա ինձ էլ իմաստություն հանճարի հոգի, որ կարողանամ ձեր նման հոգնած, վաստակած ծարավոքիներին տիրոջ տված իմաստությունովը մխիթարեմ և օգնեմ խոսքով, ամեն։ Թո իր խոսքը դնի մեր բերանների մեջ, ինչպես Պողոս ասում աղոթեցիք, որ խոսքի դուռ բացվի։ Տեսեք, Պողոս անգամ խոսելու մեջ տիրոջներ ապավինում, մտածելու մեջ տիրոջներ ապավինում, որտև բարի միտքը, բարի խոսքը, բարի գործը միայն Տերը պիտի տա։ Պարզա, թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Այսօրվա սերտողության թեման է ծննդոց 19 գլխից սկսած։ Սոդոմի կործանումը, Ղովտի ազատվիլը և նրա աղջիկերանց իրենց հոր հետ մեղանչելը։ Տեսեք, եթե նայում ենք Ղովտի տան վարքին, ըստ պարզ գրած է, Աբրահամի տանը բացարձակ նման չէր, բայց նա էլ էր կոչվում աստվածապաշտ Աբրահամն էլ։ Բայց տեսեք ինչ է լավ կարճ ժամանակից հետո, որ մեկ անգամ Ղովտին փրկեց, ետ բերեց, նա էլի մնաց Սոդոմում, Աբրահամը բացարձակ կապերը խզեց։ Այս Սոդոմի կործանումից հետո էլ բացարձակ չի գրում, թե Աբրահամը մի օր հանդիպեց Ղովտին կամ նրա համար բարեխոսեց։ Մի անգամ բարեխոսեց, տեսավ էլի ազատվավ և մնաց սոդոմական մեղքերի մեջ և զատվավ նրանից, բայց առաջի անգամը գնաց փրկեց բերեց, ճիշտ է։ Սա խորհուրդն է, որ եթե մեկ երկու դուքու եղբորը հանդիմանում ես և նա մնում է սոդոմական մեղքերի մեջ, մեկ երկու անգամ հանդիմանելուց ասում է հեռու մնա և քանձը աստվածպաշտության մեջ վարժեցրու, կտրա և աշխարհ ուղարկա, ստելրիվ խորհուրդով հետա ցույց տալիս։ Դե հիմա ուշադիր եղեք, Սոդոմի կործանումը, Ղովտի ազատվիլը և նրա աղջիկերանց իրենց հոր հետ մեղանչելը, գլուխ 19-րդ։ Եվ այն երկու հեշտակները իրիկունը Սոդոմ եկան, աստված մնաց Աբրահամի մոտ, իշեք հեշտակները գնացին Սոդոմ ու աստված դեզ գնաց իր տեղը, Սոդոմ եկան, և Ղովտը նստած էր Սոդոմի դռանը, տեսակ, ոչ Սուրբ Գիրքն էր իրա ձեռը, ոչ աղոթք էր անում Իսահակի նման, ուրեմն նա այնքան էր սիրում, որ գնաց էր արդեն երեկոյան ժամ էր, սա ինչ գործ ուներ Սոդոմի հրապարակում, նա իր տուն իր ընտանիքի հետ պիտի լիներ, ընտանիքն էլ որ մնա անտեր սոդոմական մեղքերով պիտի զբաղվի, պարզ է, այն էլ այսօր ընտանիքներ, ինտերնետ, կոմպեր, հեռախոս, երեխեն կամ կինը մենակ մնա մենակ, պարապ, ինչ պխտությունով ասես կլեսնի իրեն, պարզ է։ Եվ Ղովտը տեսավ և վեր կացավ, գնաց նրանց առաջը, և իր երեսի վրա մինչև երկիրը խոնարհություն արավ, և ասաց, ավե իմ տերերս, տեսեք, ստե տերերը փոքրատառ են, մեծատառ չէ, հաստատում է, որ դա հեշտակներն են, իրենից հոգով մեծ մարդ, տեսավ ու նրանց Տեր անվանեց։ Հասկանում ես, կողա իրանց հագուստը տեսավ, իրանց վարվելա ոճը զգաց, որ նրանք պատկերացեք Սուրբը մտնի Սոդոմ, պարզ երևալու է, չէ, պարզ նրանց ակուստը, նրանց երեսի ժպիտը, փայլը նախ դասելու է, որ սրանք մարգարիներ են կամ սուրբեր են։ Եվ Ղովտը տեսավ էտի, որ Սոդոմից լրիվ տարբեր սուրբ ակուստերով, սուրբ վարմունքով, խոսքի գավազանները ձեռս իմենակ սուրբ անձեր, դրա մասով ավե իմ տերերս, եկեք ձեր ծառայի տունը և գիշերը կացեք, որ ձեր ոտքերը լվացեք, և ձեր ոտքերը լվացեք, և առավոտ անցկանուխ վեր կգնաք ու ձեր ճանապարհը կգնաք։ Նա մտածեց ճամփորդ են, չմտածեց եկերիր, որ կործաներ քաղաք։ Եվ նրանք ասեցին, ոչ,
փողոցումը կկենան գիշերը, սրանք ստուգում են ղովտի ողորմածությունն ու հյուրասիրությունը։ Եվ նրան շատ բռնադատեց, և նրա մոտ գնացին, և նրա տունը մտան, և նրանց համար ճաշ պատրաստեց, ուշադիր, ղովտը պատրաստեց, չի ասում հրամայեց պատրաստին, կամ Աբրահամի նման չի ասում կնոջն ասեց գնաց պատրաստելու կամ պատանուն, նորից եմ կարդում, նրա մոտ գնացին և նրա տունը մտան, և նրանց համար ճաշ պատրաստեց, ոչ էլ պատրաստեցին ակրուկ, պատրաստեց և բաղարջ թխեց և կերան, ուշադիր, ստեղ կենտրոնանք մի կետի վրա, Աբրահամի օրինակը, որ նայում ենք, նա Սարային է ասում, օգնականին է ասում, երիտասարդին է ասում և ամեն գործը ի կատարած։ Տեսեք, ուրեմն հնազանդության տիպար էր Աբրահամի ընտանիքը, հնազանդության օրինակ էր, որոնք գլխին հնազանդ էին։ Չասա Սարա բաղարջ թխը, բայց ինչի՞ սա պետք բաղարջ է այսօր, որ թխեմ, այ մարդ քո իշ գործակը, նա բաղարջ թխա, չէ շատ կիներ կո այր ասում է այսօրը, բայց ինչի անեմ, լը բացատրա, բայց ընդե չկար հարցեր, պատանուն ասավ ենի վազավ գնաց, որ հորդը մորդի վերջը, ուրեմն ընտանիքներ կո այրը, որ մի բան ասում, մի հատ կինը պտի վերաքննի ճաշնաս ժողովի նման ստուգի նոր կատարի, սա ճիշտ չի, եթե քո այրը սպասավոր է, եկեղեցու գլուխ է, կամ քեզանից լեցուն է ու դու վստահում ես իրեն, եթե ասում է բաղարջ թխի, կամ փող ենք բերում տալիս, այրը բերում է, սա գումարը տալիս է, 100,000 է, 200,000 է, տալուս չի ասում, ինչ ես տալիս ես կամ փող ինձ, բայց եթե 100,000-ից 10,000-ը, ուզես կոսը ինչ ես անում, հասկանում եք սա ապացուցվում է, որ դեռ այդ տինը փողամոլ է և նազան չէ իր այրին, բավոր տվեց, չպահեց իր մոտ, ինչու դու չասեցիր, ինչու ես տալում, այ ամուսին ջան այսքան գումար, մինչև այսօր 10,000-ից ավել չես տվել, ուրեմն եթե ձեզ վստահում է, դուք ձեր վստահությունը մի կորցրեք և հնազանդ եղեք, որ ղովտի ընտանիքի օրը չընկնեք, ամեն, ուրեմն հիմա տեսնում ենք, որ ղովտի ընտանիքը հնազանդ չէին իրեն, առաջի բաց թողումը, իսկ հնազանդությունը կնոջ և զավակների համար ամենակարևոր պարգևներից մեկն է, բայց դեռ որ չէին պարգել, ռեշտակները բան չէին հանգստացել, և ահա քաղաքի մարդիկ, այսինքն Սոդոմի մարդիկ, տունը պատեցին երիտասարդներից մինչև ծերերը, բոլոր ժողովուրդը միասին, տեսեք սրանք ղովտին լավ էլ ճանաչում էին, ուրեմն լավ մոտիկություն էր արեց արյամոլների հետ, բայց բացարձակ իրանցը պետք է տեղ չտար ու բարև չտար, բացարձակ նրանց խորհրդի մեջ պետք է չնստեր, նրանց լկտի բաները չլսեր, ծաղրողների կողքին էլ չլսեր, ճիշտ է, բայց տեսնում ենք Սոդոմի մեջ էր, լավ էլ արգանք ուներ, լավ էլ ճանաչում էին իրեն, հեսա կտեսնեք, բայց դեռ որ չէին պարգել, և ահա քաղաքի մարդիկ, այսինքն Սոդոմի մարդիկ, տունը պատեցին երիտասարդներից մինչև ծերերը, բոլոր ժողովուրդը միասին, և ղովտին կանչեցին, և նրան ասեցին, ուր են այն մարդիկը, որ այս գիշեր քեզ մոտ եկան, նրանց դուրս բեր մեզ մոտ, և գիտենանք նրանց, արդեն գիտեք, այդ պիղծ քայլը անենք այդ տղամարդը տղամարդու հանդեպ, և ղովտը բակը դուրս եկավ նրանց մոտ, և դուրը փակեց իր ետևից, և ասաց, եղբայրներս, աղաչում եմ ձեզ, չարություն մի անիք, ահա ես երկու աղջիկ ունեմ, որ այր չգիտեն, թող նրանց ձեզ մոտ դուրս բերեն, և ձեր աչքի աջո եղածը արեք նրանց, միայն այս մարդկանց բան մի արեք, որովհետև նրա համար իմ հարկի շուքի տակ մտան, և նրանք ասեցին, դեն գնա, և ասեցին, եկավ մենակ պանդխտության համար, եկեր որպես պանդուխտ, և դատաստանել է անում, ուրեմն ճանաչում էին, չէ, նրա կենսագրությունը շատերին հայտնի էր, հիմա քեզ նրանցից վատը կանենք, ուրեմն ինչ էր կատարվում, տեսեք ղովտը այս տեսակ մարդկանց հետ պտի ոչ տար ոչ առներ, երկրորդ ծխալ է,
Ինքը սխալ էր, որ իր աղջիկներին առաջարկեց։ Իր, ասենք, բարիկետներն էր, որ ավելի լավա արյունամոլություն չկատարվի, բայց շնություն կատարվի, իշկապ ունի։ Դու քո աղջիկա կամքը հարցրել ես, որ ասում ես, ամեն չէ, որ դու իրան բռնանալու, իրեն պղծելու իրավունք չունես։ Կողնա մեռներ, բայց այդ բանը չաներ։ Եթե իսկական սրբուհիներ լինեին, կմեռնեին, այդ քայլը չէին անի։ Եվ հավատում եմ, երևի հովտը բաներ իր նկատե, որ ուզում էր այդ քայլն անել։ Վերջ է, էսի տարբեր մտքեր ա, բայց նա իրավունք չուներ։ Թող ինքը ասեր, սպանեք, բայց ես այդ բանը չեմ անի, ամեն։ Թող ինքը իր անձի վրեն ասեր։ Վերջը սրանք տարբեր վարկածներ կա, բայց իր արածը ոչ հոգևորին հարիր բան էր։ Պարզա։ Եվ նրանք ասեցին, դեն գնա, եւ ասեցին, եկավ մենակ պանդխտության համար եւ դատաստանել է անուն։ Հիմա քեզ նրանցից վատը կանենք։ Եվ սաստիկ բռնադատեցին մարդին, այսինքն հովտին, եւ մոտեցան, որ դուռը կոտրեն, բայց այն մարդիկը իրենց ձեռքը մեկնեցին։ Դե եթե նա դիմեր այդ մարդկանց օգնության, ասեր, ինչ անենք էլի, այն ժամանակ էլ այդ քայլերին չէր դիմի։ Դե ինչ արեցին, բայց այն մարդիկ իրենց ձեռքը մեկնեցին և հովտին առին տունը իրենց մոտ և դուռը փակեցին։ Ես չեմ թերագնատում հովտի արածը, բայց մաքուր հոգևոր էլ չէր։ Ինքը այդքանով արավ իր լավագույնը, որ այդ իր տանիկաց հույրերին պաշտպանի, բայց ընդեպ պանդխտների հույրերի օտարականի օրենքն էր պահում, բայց այն մեկ էլ դրվագում իր աղջիկներին էր պղծում։ Ուրեմն պետք է մենք այնպես ասո պատվիրանները պահենք, որ ասո խոսքի բալանսը պահպանվի, բոլորը իրար հետ հավաս առ, ամեն։ Իսկ որ նա մտածեր, եթե ունեմ, էսի մեղ կա, եթե թողեմ գան իմ հույրերին կբնեն, էդ էլ ա մեղ, Տեր Աստված, ինչ անեմ, մի հատ միտք իմաստություն, դու այն ժամանակ հեշտակները կգործեին, ամեն։ Բայց այն մարդիկ իրենց ձեռքերը մեկնեցին և հովտին առին տունը իրենց մոտ և դուռը փակեցին։ Եվ այն մարդկանցը, որ տան դրանն էին, կուրությամբ զարկեցին փոքրից մինչև մեծը, այնպես որ դուռը գտնելու համար աշխատելով թուլացան։ Տեսեք, կուրացրին վարկյանական։ Ուրեմն ինչա, քո անձի գործունեությունը քեքը տանա պղծության, շնության, սպանության, որ անձով անես, բայց որ լրես աղաղակես, Աստված այդ փորձությունը ինձ կխափանի։ Հովտը երբեք չէր պատկերացնի, որ այդ մարդկաս կարան կուրացնեն հեշտակները, ճիշտ է։ Գիտեմ, ես սովորական մի հատ մարդկան է, սուրբ մարդիկ են եկել, այդ գիտեր, բայց չէր տեսնում նրանց մեջ ով ա բնակվում, նրանց ով ա ղրկե, ինչի մարա ղրկե, ամեն։ Դրա համար, որպիսի քո համար ապահովու լավ լինի, ամեն պարագայում ասա, Տեր ջան, ինչ անեմ, օգնա ինձ, Տեր ես հարցը դու լուծի, մեղքի չեմ գնա, չեմ տրտնջա, չարբան չեմ անի, վախենում եմ քեզանից, դու արա, ամեն։ Այն ժամանակ կտեսնեիք տիրոջ գործը, ու տեսեք, թե ուզ հովտ իր անձով արավ, բայց հեշտակը տեսնելով, հեշտակները տեսնելով ազատեցին, որտև տեսավ իր անձով կապականվի, կարողա սպանեն էլ արդեն։ Եվ մարդիկը ասեցին հովտին, վերևից, այն մարդկանց, բայց այն մարդիկը իրենց ձեռքը, 10-րդ խոսքից, բայց այն մարդիկը իրենց ձեռքը մեկնեցին և հովտին առին տունը իրենց մոտ և դուռը փակեցին։ Եվ այն մարդկանցը, որ տան դրանն էին, կուրությամբ զարկեցին փոքրից մինչև մեծը, այնպես որ դուռը գտնելու համար աշխատելով թուլացան։ Եվ մարդիկը, հրեշտակները, ասեցին հովտին, այստեղ ուրիշ էլով ունիս փեսա և որդիներդ և աղջիկներդ և քաղաքումը, ով ունիս այստեղից հանիր վասնզի, մենք այստեղը պետք է կործանենք։ Նոր հրեշտակներն հայտնեցին իրենց նպատակը, բայց սա այդքան էլ հովտին դուր չեկավ։ Ուշադիր նայեք, որտեղ նա սիրում էր, հիշում եք, սկզբից նա խնդրեց Սոդոմին մոտ խփել վրանները, եթե որ գերիտարան Աբրահամը գնաց ետ բերեց, նորից Սոդոմի չհեռացավ, ուրեմն սիրում էր։
Եվ այստեղ կտեսնեք թաքունից սերը, որովհետև նրանց աղաղակը մեծ է Եհովայի առաջին, եւ Եհովան մեզ ուղարկեց, որ նրանց կործանենք, նրան կործանենք այդ քաղաքը եւ իր կողքի քաղաքները։ Եվ Ղովտը դուրս եկավ եւ իր աղջիկներին առնող փեսաների հետ խոսեց եւ ասաց. Տեսեք, ուրեմն Ղովտը այդ երկու աղջկանից բացի նաև աղջիկներ ունեցել, որ արդեն Սոդոմում ոչ թե նշանված էին, դե ասում է իր աղջիկներին առնող, չի ասում աղջիկների հետ նշանված, եւ ավատում եմ, եթե այդ Ղովտի աղջիկները նշանված լինեին, Ղովտը ռիս չեր անի դես բան ասել, ամեն։ Ուրեմն բացի այդ երկու աղջիկներից նաև Ղովտը աղջիկ էր տվել Սոդոմին, բարզա սոդոմացիներին, հաստատ Աբրահամի սերնդից չէին։ Նորից եմ կարդում, Ղովտը դուրս եկավ եւ իր աղջիկներին առնող, արդեն առել էին, արդեն կին էին իր համար, թե չէ գրված կլիներ պսակված, նշանված, առնող փեսաների հետ խոսեց եւ ասաց. Վեր կացեք, դուրս եկեք այստեղից, որովհետեւ Եհովան պետք է կործանե այս քաղաքը, բայց նա կատականողի պես էր երևում իր փեսաներին։ Տեսեք անլրջությունը ձեր ուր կտանի, ձեր ամեն մի բառը աղով համովված ու քաշով պիտի լինի, կշռով խոսք։ Ուրեմն տեսեք, որ նրանք նորեկներ չէին, արդեն Ղովտ իր վարկը գցել էր իր փեսաների դեմը, թեթև սոլիկ իր քարոշչություններով կամ թեթև սոլիկ խոսելով, որտեղ ասում է ծաղր արողի, ուրեմն շատ էր ծաղր արը, չէ ժամանակին կատակար է իր փեսաների հետ, որ կատակ չի էին, խեղ կատակ չի էին դրե նրա անունը, ասում է իրականից իր փեսաների առաջին կատակ արողի պես երևցավ, ուրեմն ժամանակին ինքը տեղ ա տվել, որ իր մասին այդպես կարծիք ունենան, ամեն։ Սա էլ ա փաստում, որ երկար ժամանակ ինքը կապ ուներ էս Սոդոմից եղած փեսացուների հետ, ամեն։ Բայց էականն ինի չէ այդ փեսացուների կապը, էականը, որ քո խոսքը լրջություն ու կշիռ չունի, ամեն։ Դրա համար քո անլուրջ, քո խեղ կատակ չի, քո ծաղրողական վարկը մի օր քեզի իրականից փորձանքի մեջ կգցի, դու մի լուրջ բան կասես, բայց մարդիկ չեն հավատա, կասեն էլի սուտացում, խափում, ծաղր անում, որտեղ դու արել ես, հնարավոր է մարդուն առաջ ճանաչել, ասեն դու սուտ ես խոսում, քեզ ճանաչում եմ, այնա ստախոսը չես, ուրեմն մարդին ճանաչում են, որ այդպիսի կարծիք են կազմում, պարզ ա, իսկ քո բերանից պիտի ստություն դուրս չգա, քո ամեն մի բառը քաշով եւ կշռով լինի, որպես աղով համովցած ընտիր եւ վստահելի խոսք, որ մարդիկ լսեն ու քո խոսքի հիման վրա դուրս գան Սոդոմից, պարզ ա։ 15 խոսք, եւ երբ որ առավոտ եղավ, հրեշտակները ստիպում էին Ղովտին ասելով, տեսեք ստիպում էին, ինչ, վեր կաց արկինդ եւ այստեղ գտնված երկու աղջիկներ, իմի կողա կինը չէր գալիս, բան չունեմ ասելու, Ղովտն ուզում էր, կինը չէր գալիս, բայց գիտն ասում է ստիպեցին Ղովտին, ստիպում էին Ղովտին ասելով, վեր կաց արկինդ եվ այստեղ գտնված երկու աղջիկներ, դե այստեղ գտնված երկու աղջիկներ, կարելի ասել ամբողջ աղջիկներիդ, այստեղինները, նրանք ենթակայության տակ են, էլ չեն գա, ամեն, ասիր ամպորտես, այստեղ գտնված երկու աղջիկները, թոսիր այստեղ գտնված ամբողջ աղջիկներիդ, որ գրում ա երկու, ուրեմն դրանից ավելին կան, երկուսին առ, որպեսի չկորչես, չկորչիս այս քաղաքի անօրինեության հետ։ Ուրեմն տեսեք, եթե դու տեսնում ես մի երկիր պղծվել, ա եկեղեցին պղծվել, ա դու պետք է փախնես այդից, որը տեի մեղքերի հետ, դու էլ չկորչես, հասկացա՞ք։ Ինչպես Դավիթը փախավ, Հովնաթանը մնաց Սավուղի հետ, ինչ ելավ, մեռավ, կորչավ։ Ուրեմն եթե կտեսնես քո հոգևոր հովիվը մարդասպան չար մեղսագործա, Ասու դեմը գարշերի կյանքով ապրում, զատվի նրանից, գնա անոնց այդ, որոնք հոգիով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն, բայց Ղովտի նման չզատվես, վայից ելնես, ընդնես վիը,
Ինչ կապ ուներ, մները թե մեռնե թե գնաց բղծվա վայլանդակվան ու ինչերի հասա։ Եթե թե սրբության մեջ մեռները հնարավոր է փրկություններ ունենային։ Բայց որ գնացին բղծվան, արդեն հարցական էլ ավիրաս փրկությունը, ամեն աղջիկների հատկապես։ Եվ երբ որ նա ուշանում էր, դե ասում է, ստիպում էին խովտին, ասելով, վեր կաց արկինդ և այստեղ գտնված երկու աղջիկդ, որպեսի չկորչես այս քաղաքի անօրինության հետ, տեսեք, և երբ որ նա ուշանում էր, ինչի համար պետք է ուշանա, մենակ Սոդոմը սիրելու բաներ կոնդե, վերջը կինը չի գալիս, վերջը իգտել ստիված ենթակայա մնում է, երբ որ նա ուշանում էր, այն մարդիկը, ռեշտակները բռնեցին նրա ձեռքից և նրա կնոջ ձեռքից և նրա աղջկերած ձեռքից Եհովան նրան ողորմելով, տեսեք, Եհովան նրան ողորմելով, հիշելով Աբրամի բարեխոսությունը, Եհովան նրան ողորմելով և դուրս անեցին նրան և քաղաքի դուրսը դրին։ Տեսեք, ուրեմն իգտել չեր ելնում, ռեշտակն ասել, բայց դանդաջում էր։ Եվ եղավ, երբ որ նրանց դուրս անեցին, նրանցից մեկը ռեշտակներից մեկն ասաց. «Անձդ ազատիր, ետևիդ մտիկ մի տար»։ Ինչի մար են ետևին մտիկ տալիս, դա են տուն, տեղ, հարստություն և այլն։ «Ետևիդ մտիկը մի տար և բոլոր դաշտումը մի կագնիր, սարը փախիր, որպեսի չկորչիս»։ Հաստատ է սարը Աբրահամի սարն էր, բարձրացեց հավատքի սարը, ամեն, բայց ինչ կատարվավ, ինչ արավ խովտը։ Եվ խովտը ասաց նրանց. «Ոչ, տերիմ, աղաչում եմ, ահա ծառատ առաջից շնոր գտավ, և մեծ էր քո երախտիքը, որ արիր ինձ իմ կյանքը ապրեցնելով, և ես չեմ կարող սարը փախչի»։ Դե ես չեմ կարող, անձը սիրում եմ, կհոգնեմ, շատ չարչարանքա, վերջը տանջանքա, ինչ կլնես արդավայրում մետեղիթամ։ Էլի ընտրեց էշտ է, էլի մեղսալին, էլի անձի աճելին, ամեն, և սա իր ընտանիքի համար հիմնովին որոգ այդ դարավ, որ արիր ինձ, և իմ կյանքը ապրեցնելով, և ես չեմ կարող սարը փախչիլ, որպեսի չարիք չհասնե ինձ, և ես մեռնեմ, ահա այս քաղաքը մոտիկ է այնտեղ փախչելու համար, և նա պստիկ է, պստիկ պղծված է էլի, ինչ կապ ունի մեծ մեղք կամ պստիկ, քիչ մխը մորը սաղին կշաղախի։ Տեսեք, իր աղջիկները այս պստիկ քաղաքից ինչ պոռնակություն սորվեցան, բայց մինչև ընկավ, արթնացավ, սարը փախավ, արդեն սոդոմական մեղքը մտեր էր իր երեխեքի աղջկերքի մեջ։ Ահա այս քաղաքը մոտիկ է այնտեղ փախչելու համար, և նա պստիկ է, թող այնտեղ փախչիմ, պստիկ ու մեծ մեղ չկա, պստի պղծված քաղաք թե մեծ պղծված քաղաք, միևնույնն է, մեղ կա, ինչ կապ ունի մեծ շեղում ունեն թե քիչ շեղում ունեն եկեղեցիները, նզով կա, Դևը տենա բնակվում, ամեն, որտեղ մեղ կա, Դևի թագավորությունը, թե քո մեջ, թե քո ընտանիքիդ մեջ և թե քո եկեղեցու մեջ, ամեն, Դևն ա բերի ատիկա։ Ահա այս քաղաքը մոտիկ է այնտեղ փախչելու համար, և նա պստիկ է, թող այնտեղ փախչեմ, չէ որ նա պստիկ է, և իմ անձը ապրե։ Եվ ասաց նրան ռեշտակը. «Ահա այդ բանում էլ քեզ, ահա այդ բանում էլ քո աղաչանքն ընդունեցի, որ այս քաղաքը չկործանեմ, որի համար խոսեցիր»։ Ստե երկու բան կա, որ կարաս բարեխոսես իդ կործանման քաղաքին ողորմություն անա, բայց երկրորդը նաև էսի ողորոգայդ դարավ խովտին, հելավ, էս քաղաքի չկործանելը խովտին ողորոգայդ դարձավ, դե ինչպես Բաղամին, ասավ չէ թաշ, չէ սկզբից Բաղակը, որ կանչել էր, երկրորդ անգամ որ կաշարքը շատացրին, փարքերը շատացին, հը, կարող աստված միտքը փոխելա, հլի թե մատելը արցնեմ,
Ուրեմն սիրելի ասա ժողովուրդ, եթե ասաս քեզ ես մա սարը փախի, երկրորդ անգամ մի ասա, լավ իշ կլինի, որ իսա մեղկերը խիտս փախնեմ, կամ որ իս բաները չթողեմ իշ կլինի, մի թե դու սրա համար ինձի գդատես, ասաս կարա ասա մի օրա ուրեմն, մի թո, լավ, դու գիտես, բայց չի նշանակում, որ դու կփրկվես, ասա դու գիտես, նույն եթե աստված գովտին ասեր, սարը փախիր, թե կուզ մեռներ, պտի սարը փախներ, ամեն, եթե աստված մի բան թե ասեր, այսպես արա, այսպես ապի, այսպես խոսի, մի կարելիներ խնդրա ասուց, աստված թույլ կտա կոնես, մեղտել քեզի, վարձնել քեզի, ասա գնա ինչ ուզում ես արա, դու մի մտածա եթի վայո ասու կամ քնել, աստված ասավ գնա ինչ ուզում ես արա, աստված ասավ ես քո արյունից ամպորտ եմ, բահ գնա, բայց ինչ որ ուժեմ էդ ես անելու, Էշը չեր եթում, էշը պրկվավ, բաղամը մերավ։ Ասո չուզած ճանապարը, մի գնացեք, ինչ որ գրված ա դրան ակարակ, մի էլ խորեք, ով գգա կոսա կարելի անել, ասա դու գնա արա, ես չեմ անում գրվածը չանես վերջ, ամեն, հիշեք են մարկար են, ասուն չլսած, են մեկ էլ մարկար էին լսած, ինչ է լավ, Արդյոք է վերջում էլ ասավ դու ուրեմն որ դու չլսացիր քո հրամայած ասոք խոսքին, քերաման էր տվել, ինչի նստար հացկերար, բայց եթե նոյմ է ինքնա խնդրում, ուրեմն ասուց առավել ոչ մի անգամ հովվի չլսեք, որ ձեզի մեղքի կորաջարկի, շուտ արա մի րոպե 21-ից և ասաց նրան, Ահա այդ բանում էլ քո աղաչանքը ընդունեցի, որ այս քաղաքը չկործանեմ, որի համար խոսեցիր, շուտ արա այնտեղ փախիր, որովհետև ես մի բան չեմ կարողանիլ, մինչև որ դու այնտեղ չհասնես, նրա համար այն քաղաքի անունը Սեգովր կոչեցին, պստի կա նշանակում Սեգովր, պստի մեղք, եւ այդ պստի մեղքը Են ասերի կետի պես կապականի ողջ ընտանիքըդ, ամեն, պստիկա, շատ պստիկա, բայց կարևորը դևնաբեր է, ամեն, նրա համար այն քաղաքի անունը Սեգովր կոչեցին, և արևը երկրի վրա ծագում էր, երբ որ հովտը Սեգովր մտավ, և Եհովան Սոդոմի և Գոմորի վրայ, ծծումբ և կրակ տեղած Եհովայի կողմից երկնքից, պատկերացնում եք երկնքից օսու կրակը իջավ, և կործանեց այն քաղաքները, և բոլոր դաշտը, և այն քաղաքների բոլոր բնակիչները, և երկրի բոլոր բույսը, և նրա կինը ետևին մտիկ արավ, և աղի արձան դարձավ, տեսակ, Հետևին մտիկ անել է յականը չէր, յականը մտիկ արավ ու ցանկացավ են սոդոմական հաճույքներին, սոդոմական կուրքերին, սոդոմական հարստությանը, որ տարիների ընթացքում դիզել էին, հասկացար, դրա համար կինը այդքան շահամոլ, այդքան փողասեր, այդքան փառասեր պիտի չլա, այրը տարիների ընթացքում իր աչքը պիտի կշտաստի և դրանից զատի, փորից էլ, փառքից էլ, փողից էլ, Եթե չզատի, մի օր մեղք է իրեն կզատի, մահ կզատի, ամեն։ Դրա համար թո Տերը փառավորվի, որ արթուն լինենք մեր կողակիցներին, ինչ են ակնում, ինչ են ուտում, ինչ նպատակներ ունեն, ինչ նպատակով են այդ որևիցե բանը առնում ուտում բերում, ամեն։ Իր ես փառքի համար, թե ասո փառքի համար։ Իսկ եթե մենք ուշադիր լինենք, հանդիմանենք, սաստենք, օրդորենք, մեր կիներին կփրկենք կորստից։ Իսկ որ հովտի նման ամբողջ օրերը Սոդոմում անցկացնենք, տունն էլ կմնա անտեր, ասում ա քեզ այգիների պահապան դրի, դու քո սեփական այգին անտեր թողեցիր, պարզա, թո Տերը ողորմի մեզի միտք տա և ճիշտ քայլենք իսկ խավար աշխարի մեջ, և հովտի օրը չընկնենք, ապա Աբրահամի պես ուշադիր լինենք և մեր ընտանիքներին տիրոջ օրենքովը վարժեցնենք, կինոն էլ որ տեսնում ենք, Աբրահամ այդ տարիքին նրտած երեխեքին հոգևոր դասեր ա տալիս, ամեն, և դրա համար էլ նրանց սերունդը օրտվավ և նրանցից թագավորներ, սուրբեր ու սրբուհիներ ծնվան, ամեն, ու ուշադիր որ լինեք, էլ Աբրահամը բացարձակ չի շփվում հովտի հետ սրանից հետո, պարզ ա, Տերը օրհնի։
Եվ Աբրահամը առավ օտանց, կանուխ վեր կացավ, եկավ այն տեղը, ուր Եհովայի առաջին կանգնել էր, որտեղ բարեխոսել էր, էլի հովտի մար ու այդպես բարձր տեղ էր։ Ընտեղից նայեց էլ տեսնի ինչա կատարվե, եղել է թե չէ, բայց դա հաստատ համոզված էր, որ Աստծո ասելա պետք լինի։ Եվ Սոդոմի եւ Գոմորի եւ բոլոր այն դաշտի երկրի վրա մտիկ արավ տեսավ, որ ահա այն երկրի ծուխը դուրս էր գալիս հնոցի ծուխի պես։ Պատկերացրեք, որ վառեր էր բոլորին։ Ինչ խճկա այրվել էր դե, աղի եւ անապատ դարավ։ Եվ եղավ, երբ որ Աստված այն դաշտի քաղաքները կործանում էր, տեսեք, Աստված հիշեց Աբրահամին, տեղ հովտին ոնց ա ողորմ է, այստեղ ա գրած խորուրդով։ Աստված հիշեց Աբրահամին եւ հանեց հովտին այն կործանումի միջից։ Ուրեմն հովտը արժանիք չուներ համվելու։ Աստված հիշեց Աբրահամի բարեխոսությունը։ Սա խորուրդն ա, որ քո բարեխոսությամբ իրականից մեղսագործել կարա վերափոխվի, վերջը կօգնի եւ ասո ժամանակավոր բարկությունից կպրզնես, բայց ոչ թե իմ բարեխոսությամբ դու կսրբանաս ու կփրկվես։ Իմ բարեխոսությունը քեզի միտ կտա, որ դու արթնանաս, հարված կուտես, կզղճաս, կապաշխարես, նոր կփրկվես, բայց չմտածես, որ իմ բարեխոսությամբ ցավը դեռացավ, փորձությունը խափանվավ, եթե չապաշխարես, հաջորդն ա գալու, ամեն։ Եվ Աստված հիշեց Աբրահամին, եւ հանեց հովտին այն կործանումի միջիցը, երբ որ կործանում էր այն քաղաքները, որոնցում հովտը բնակվում էր։ Ուրեմն հովտը արդար ընտանիք չի ունեցե, ազատվելու, փրկվելու շանս էլ չի ունեցե, եթե չլիներ Աբրահամի բարեխոսությունները։ Դրա համար տեսեք, բարեխոսությունը ինչքան կարևոր է քո տկար եղբոր համար։ Եսի որ Աբրահամի բարեխոսությունը հովտի պղծված ընտանիքին դուրս անեց։ Հիմա կտեսնեք ի՞նչ ձևի իմ պղծված։ Երբ որ կործանում էր այն քաղաքները, լավ, եսի կարդացի, 30 խոսք։ Եվ հովտը Սեգովրիցը վեր գնաց եւ Սարումը բնակվեց։ Արդեն հովտը զգաց, ինչ պորնկություն ու պղծություն կա այդ քաղաքում։ Եվ արդեն նախընտրեց Սարը գնալ, բայց էսի արդեն ուրի Սար էր։ Էսի այն Սարը չէր, որ Աստված էր ասել գնա, որ նա գնար կմոտիկանար Աբրահամի Սարին, ամեն։ Երբեք չհավատակ, որ տկար ժամանակ Աստված քեզի ուրի Սար ասա բարձացի, եթե ոչ սրբության Սարը, այն Սարը, որտեղ քո հավատքի հայրն ա նստած, ամեն։ Ամեն։ Այդ Սարը կասա գնա, որ քո սխալներից ուղղվես, եթե ոչ կպղծվես ու բնաջինչ կլինես։ Եվ հովտը Սեգովրիցը վեր գնաց, Սարումը բնակվեց։ Գնաց Սարը, բայց էլ օգուտ չուներ էսի։ Արդեն մեղքի սերմը մտավ ընտանիքի մեջ, կնիկը բնաջնջվավ, աղջիկները պղծվան։ Եվ իր երկու աղջիկերքը իրար հետ, իր հետ, դե աղջիկներին առավ գնաց, որովհետև վախենում էր Սեգովրումը բնակվելու, հնչեր վախենում, որտև տեսավ այդ պորնկությունն ու պղծությունը, եւ Սոդոմում ինչ օրեր քաշեցին, որովհետև վախենում էր, չի ասում սպանում էին իրեն, վախենում էր, որ հնարավոր է պղծվեն աղջիկները, արդեն բաներ նկատեց երևի, որովհետև վախենում էր Սեգովրումը բնակվելու, եւ բնակվեց մի այրում ինքը եւ իր երկու աղջիկերքը։ Ամենակարևոր մեղքը, որ հովտը իրավունք չուներ իր աղջիկերքի, չափած աղջիկերքի հետ քներ մի սենյակում, որտեղից ծլավ պղծությունը, դե հանվում են, տեսնում են, ցանկանում են, ճիշտ է, իր երկու աղջիկների հետ քնավ մեկ այրում, առաջի մեղքն էտի էր, մեղքի տարող քայլը, որ քո սենյակում իրավունք չունի քո երեխեն քնի, անգամ 3-4 տարեկանը դուսան, կամ ջանք թափա դուսան, է սենյակդ կտրա փոքրեցրա, բայց քո մեծացած երեխին արդեն դուրսան, էլ ուր մնաց չափահաս երեխին։ Դրա մասին շատ են խոսել, որ շատ անխել զույգերի տես բաներ են անում եւ հետագային խնդիր են ունենում։
Առաջինը. Հասկացաք, որդից եկավ մեղքի արմատը։ Եվ գովտը Սերգովրիցը վեր գնաց, և Սարումը բնակվեց, և իր երկու աղջիկեր քն իր հետ, որովհետև վախենում էր Սերգովրումը բնակվելու, և բնակվեց մի այրում, չասում երկու այրում, մի այրում ինքը և իր երկու աղջիկեր քն։ Եվ մեծը ասաց պստիկին, տեսեք ինչ սրբապղծություն, մեր հայրը ծեր է, և երկրիս, և այդ երկիրը նկատի ունի, որտեղ գնացել են, և այս երկրի մեջ մարդ չկա մեզ մոտ գալու համար, ինչպես ամեն երկրի սովորությունն է, որտեղից ին սովոր է, աստվածաշնչից, ոչ, որ աստվածաշուշ կարդային, կամ որ գովտը դաստիրակեր հոգևոր կրթությամբ, աստած գիմանային, որ էդի մեղ կա, կամ միգուց է դաստիրակել էր և չէին լսում, բայց նրանք Սերգովրից սովրեցան էդի, նաղդը Սոդոմումը տես բաների մասին չեն խոսում ու կույսեր են, ճիշտա, բայց արդեն էդ մեկ էլ քաղաքում սովրեցան, և երկրիս մեջ մարդ չկա մեզ մոտ գալու համար, ինչպես ամեն երկրի սովորությունն է, տեսեք Ղովտի ընտանիքը նույն նմանա այսօրը պղծված աղանդավորական ազատ եկեղեցիներին, որ հոգևոր հոր հետ իշ պղծություն ասես կգործեն, բայց Աբրահամը նմանա մեր նման սուրբ ավատացյալներին, որ անգամ նրա հայրը իրավունք չունի նրա մերկությունը տեսնի, ամեն ամոթալի տեղը, եթե բացի նա խիստ կհանդիմանի նրան, Աբրամը այդպես խիստ էր, Ղովտը այդպես ազատ, շնորհքի տակ եք, չէ, ժողովուրդ ջան, մերկացեք, չի խանգարում մեսենյակում քնենք, զարթնենք, կարևորը սուրբեր ենք, այ քե սուրբեր, լավ, Ղովտ ջան, դու իր սուրբ, բայց տեսար, որ աղջիկըդ սուրբ չէր, բայց տեսար, որ քո մարմինը կգրգռի նրան, նրա մարմինն էլ քեզի, ճիշտ է, եսի խորուրդ կաստ է, մի սենյակի մեջ նստած են, մի սենյակի մեջ քնում են, իրար մերկություն են տենում, բկցանկանան, այդ դրամար բերեք Աբրամի նման սուրբ լինենք, անգամ ամաչես դու քո քրոջ մերկությանը նայելու, և քույրն էլ ամաչի քո մերկ տեղին նայելու, և հանդիմանի քեզի դու էլ իրեն, այս հոտի մեջ Աբրամի տանորդությունն ու սրբությունը կթակավորի, են ոտի մեջ, որ շնորհքի տակ սուտ շնորհքի տակ բացվում են, այդ հոտի մեջ պղծությունը կթակավորի, և մի ռոպե 31-ից, և մեծը ասաց պստիկին, մեր հայրը ծեր է, և երկրիս մեջ մարդ չկա մեզ մոտ գալու համար, արդեն սովորել էին սրանք, վերջ, ինչպես ամեն երկրի սովորությունն է, եկ մեր հորը տեսել գիտեին, գինի խմցնենք, ուրեմն ամեն բանում պարապած էին սրանք, զգում եք, որ եսի մեկ օրվա բան չի, կարամ ասեմ մեկ տարվա բան չի այդքան պղծություն սովորելը, դե գինին կրքեր ազար տեսնում, չէ, գինին ուղեղը անջատում, եկ մեր հորը գինի խմցնենք, և նրա հետ պարկենք, և մեր հորից սերունդ հարուցանենք, ամեն ինչը գիտեին արդեն, և այն գիշերը իրենց հորը գինի խմեցրին, տեսեք, որ գինի խմելը մեղ չի, արփել անջդվելն ա մեղք, իսկ եթե դու մի բաժակից արփում ես, կարաս սկի հոտը չառնես, այն գիշերը իրենց հորը գինի խմեցրին, և մեծ աղջիկը գնաց և իր հոր հետ պարկեց, և Ղովտը չիմացավ, տեսեք ոնց էր անջդվե, և Ղովտը չիմացավ, էսի սուրբ ընտանիք, հա, հլը որ մենք էլ Աբրամի ընտանիքին նմանվեք, այո երևի շատերը Ղովտի ընտանիքին ա նմանված, որ ատես պղծվում են, աղջիկը գնաց իր հոր հետ պարկեց, և Ղովտը չիմացավ նրա պարկելը և վեր կենալը, և եղավ, որ մյուս օրը մեծ աղջիկը պստկին ասեց, հելավ իր արարքը պատնում էլի պարծենալով, ահա երեք գիշեր հորս հետ պարկեցի, բայց գիրտ ասել էր հորդ մերկությունը չտեսնես, այս գիշեր էլ նրան գինի խմեցնենք,
Եվ դու գնա հետը պարկիր, եւ մեր հորից սերունդ հարուցանենք։ Եվ այն գիշերն էլ իրենց հորը գինի խմեցրին, եւ պստիկ աղջիկը վեր կացավ, նրա հետ պարկեց, եւ խովտը չիմացավ նրա պարկելը եւ վեր կենալը։ Ես իմաստից հավանություն եմ անում, որ խովտը հարբեցողի մեկներ դառը։ Հարբե Սոդոմումը դա չէր, բայց դե պարզ էր, ուրեմն Սեգովրում, որ ինքը ասում չլսեց փախտեր Աբրամի Սարը, Սեգովրում ինքը լավել ալկաշ դարավ կնոջ կորցնելուց հետո, եւ աղջիկներն էլ լավել պորնոկություններ սովորեցան, ճիշտ է, Սատանան մի կետից է կործանում, քիչ մը խմորը բոլոր զանգվածը խմորում է։ Եվ տեսեք, պարզ երևում, ասում է, ծառը պտղից է երևում, պարզան չի Աբրամի ընտանիքի վրա այսպես բան գրած չկա։ Եվ այն գիշերն էլ իրենց հորը գինի խմեցրին, եւ պստիկ աղջիկը վեր կացավ նրանց հետ, նրա հետ պարկեց, եւ խովտը չիմացավ նրա պարկելը եւ վեր կենալը։ Եվ խովտին, եւ խովտի երկու աղջիկերքը իրենց հորիցը հղիացան, եւ մեծը որդի ծնեց, տեսեք ինչ պիղծ սերուն դարուցանվավ, որ այդ պիղծ սերունդը կյանքում, ասա, մինչև նրանց 10-րդ ազգը ժողովքի խորան չմտնի, եւ կբացատրեմ, սա ինչ խորութ ունի։ Եւ մեծը որդի ծնեց, եւ անունը Մովաբ դրավ, Մովաբացիները դարավոր թշնամիներ են էլ իսրայելացիներին, բայց իրենց հորողպոր սերունդն էր։ Նույնը Հակոբն ու Եսավը, խորութ կա Եդովմը, ուշադիր եղեք, Մովաբ դրավ, եւ նա է Մովաբացին, նա է Մովաբացիների հայրը մինչեւ այսօր, եւ պստիկն էլ որդի ծնեց, եւ նրա անունը Բենամի դրավ, սա է Ամոնի որդկանց հայրը մինչեւ այսօր։ Ուրեմն այդ պղծությունից ծնվեցավ պիղծ սերունդ, տեսեք, պղծված սերունդ, եւ նրանք ամեն ժամանակ Իսրայելի թշնամիներն ու խանգարիչները դառան։ Բայց որ քննում ես Աբրամի սերունդն էին նրանք, Աբրամի եղբոր որդու սերունդն էր, նույնը Հակոբն ու Եսավը նույն օր զավակ էին, բայց իրար թշնամիներ դառան։ Սրանք մարմնավոր էս պղծված քրիստոնյա աղանների խորուրդ ունեն, որ մենք շատ զգուշ պիտի լինենք, որտեղ ամենավտանգավոր թշնամիներն են քրիստոնյաների։ Դե տեսեք Պողոսին քարկուցողները նրանք, առաքյալներին ծեծողները նրանք, դեմ գնացողները նրանք, ուրեմն մենք ամենամոտ մեր հավատքի նման աղաններից ավելի պետք է զգուշ լինենք, որտեղ նրա գառան մորթի հակած կգան ու մեզի ռոգայդ կլարեն հոգեպես, հելա՞վ։ Դրա համար տեսեք իրականից, որ մենք շատ շատ պիղծերի դուրս ենք հանում, ինչպես գիտեք, քանի դրվագներ էլա, որ անվարք մարդիկ գրգեցին եկեղեցի, որ ապականեն հոտը։ Ինձ ասում են, դու իրավունք ունես ասո գառան դեմը դուր փակես։ Այո, ասի, իրավունք չունեմ ասո գառան դեմը դուր փակեմ, բայց իրավունք ունեմ ասո գառներին պղծող, վնասող, դիմակավորված գայլերի դեմը 7-ը դուր դնեմ, ամեն, որտեղ այս բոլոր բանի պատասխանատվությունը իմ վրա է։ Իսկ խովտը դե որ դուր չփակեց ինչ եղավ, չդաստիարակեց ինչ եղավ, ուր մնաց իր կուտակածը ժողովուրդ, ցիրուցան ու ոչինչ դարավ, վերջում իրեն ինչ մնաց, ալկաշ դառնալը եւ պորնիկ աղջիկեր կունենալը, ոչ էլ արստություն մնաց իրեն, մի մրոտ քարանձավ, հարբեցողություն եւ պորնիկ աղջիկներ, եւ ապականված պղծված սերունդ, որոնց անգամ 10-րդ սերունդը ասավ, տիրոջ խորան չմտնեն։ Հասկացաք, ուրեմն այսօրվա աղանդավորներն ավելի են ապակավում ու պղծվում, եւ ասո առաջին ավելի գարշելի եւ զզվելի են դառնում, ամեն։ Թող Տերը փառավորվի, բարդ գլուխ էր ես գլուխը, այսքանով ավարտեցինք ծննդոց 19-րդ գլուխը, որտեվ Ղովտի հետ էս մի գլուխը կապ ունի, նրանից հետո արդեն գրումա Աբիմելեքի եւ մնացած պատմություններ, ամեն։ Այսքանով ավարտեցինք, թող Տերը օրհնի ձեզի, Աբրամի ընտանիքին նմանվեք եւ ոչ թե Ղովտին։ Ինչու եք դու գնում ազատ եկեղեցիներ,
Ինչու եք գնում են տեղերը, որ չեն հանդիմանում, խովքի ընտանիքի պես են։ Գնացեք ընդեղ, որ Աբրահամի նման ամեն օր հսկում են, ամեն օր դասեր են տալիս, ամեն օր ձեզի տիրոջ վարժանքի մեջ են պահում, ամեն, թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մնաք տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ, Տերը ձեզ պահապան, Տերը ձեզ ետ, ամեն։